100 անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրախներում որտեղ լինելու է դիագնոստիկ հատվածը, վիրահատական հիմնոդիալիզը, այստեղ վիրաբուժական բաժանը, թերապիան է եւ արդեն արյան կողմնորարկման կենտրոնն է ունենալու այստեղ նաեւ եւ ադմինիստրատիվ հատված։ Այս պահին իրականացնում ենք մարզային բոլոր կենտրոնների նաեւ կազմակերպման իրավական փոխադրումները, բոլոր ամբուլատորաները, բնակավայրերը, այդ ամբողջ պրոցեսը իրականացվում, մինչև տարվա վերջ այդ ամեն ինչն կավարտենք, արդեն պատրաստ կլինի։ Գույքային հագեցվածության առումով այս հատ արդեն կմեկնարկեն մրցույթները, կազմված են տեխնիկական ողջ մյութակրերը, և մենք արդեն մինչև օգոստոս ամիսը ստիպոր ունենանք արդեն մատակարարումների մեկ դարձ։ Չինարության ավարտը նախատեսված է մինչև օգոստոս ամիս, մենք ըստ ժամկետների կարծես առաջ ենք գնում և շատ ուրախ ենք, որ այստեղ մեր շինարարները իրենց ժամկետները պահպանելով են անում և ընդհանուրապես շատ գոհ ենք իրենց կատարած աշխատանքից, պիտի մինչև դեկտեմբեր դրիվ արդեն և համալրված լինի, սեպտեմբերից կսկսենք նաև արդեն համալրումը սարքավորումներով և գույքով, ասես ժամանակային առումով այդպես դասավորել ենք, որ որևէ ընդհատում չունենք։ Հագեցված է ամբողջ տարածքը գուղային հատվածով և բարձրությունը և ենթակառուցվածքը այնպես են դինելու, որ հավելյալ մարտակալներին այնտեղ կարողանալու ծավալել բոլոր արտակարգ իրավիճակների համար կոմունիկացիաները պատրաստ են լինելու և ունենալու ենք նաև մեր ուղղաթիռի վայրեջքի հատված, որը քան որ այստեղ էս բլուրումն էինք, հնարավոր չէր իրեն գետի վրա կառուցել, մենք տանկի կարել, շատ կոմպակտ և այսպես կարծես նախագիծը։ Ոնց են այս գործընթացները ենթադրում վիրահատարան և տարբեր ծառայություններին, ոնց են որոշելու, որ դեպքերում են այստեղ տեղում վիրահատվում և դեպքերում են ասենք մենք այդ ծավալները մենք բոլոր մարզային կենտրոնների համար առանձնացնում ենք և այդ մաստեր պլանը, որ մենք ունենք ծառայությունների, պետք է արդեն ունենանք նախատեսված աշխատանքները արվում են, թե որ ծավալային վիրահատությունները կարող են այստեղ իրականացվել, դա կապված կլինի թե ուրեմն մարդկանց մասնագետների հագեցվածությամբ, մեր նպատակն է, որ հնարավորն է տեղում իրականացվի։ Եվ տեխնոլոգիաներն են փոխվում, օրինակ հիմա շատ անում ենք լապարոսկոպիկ ձևով վիրահատությունը, որը երկու օր պիտի պարկի մարդը, իսկ առաջ օրինակ պարկում էր բաց վիրահատության պարագայում 10 օր, դրա համար մահճակալային ֆոնդերն էլ կրճատելը օբյեկտիվ է իր բաներով, ծավալներով։ Հիմա հասցնելու ենք օգոստոսին։ Հա։ Երբ կտեղ ապրողներն են հետքված տեղ։ Մի քանի մանրդան եմ բացի, որոնք ոչ պիտի կարողորված արդեն։ Քանի աթոր կա։ Երկու դեմից 28 աթոր կա։ Չենք համել դիտավորել, որ ուսի տուշի չվստի միջև մեր տեղակայված մուշ կրոջ, բժշկի ատոմնաբույժի ծենյակները։ Երեխեքի ատոմնաբուժական բաներով ծառայությունները ենք կարող ստանալ, որտեղ երեխեքի ծառայության համար կարևոր է։ Լաբորատորիաներում ենք, այստեղ միայն հարավ մասնաշենք, որտեղ լաբորատորիաներ չկա։
Բացի սննդից երեխեքը բուսաբանության դասա եւ այո, հենց հիմա իրենք են ջրում, ծառերը տանկել են իրենք։ Եվ շատ են արդեն ուրիշ տարած, հա, ուրիշ տարած։ Բնավ կարծում եմ հասնում են ծածկերը։ Շատ։ Են ուրա տանում է։ Սա տան դա մուտք է, որից հիմնականում երեխաները ընդդեմ են հաճախում դպրոց եւ դուրս գալիս։ Բարե երեխա։ Երկրորդ դասան որտեղ ես գնալու։ Ինչ առաջին է ասել։ Երկրորդ դասան որտեղ ես գնալու, որ դառնաս այդ դասան մեջ երկրորդ դասին։ Հա՞։ Բացի դա, ես որտեղ դպրոց եք գալու։ Բանդեր ես գնալու։ Ես ուզում եմ ուստի։ Ինչի՞։ Ապելյան։ Ինչի՞, այնտեղ տեսե՞ դես գալու։ Հա՞։ Այդ բան մենք որտեղ ենք նկարել ցեյնալին։ Դե տելևիզորով ես տեսել դրա համար դուք գալու։ Բացի դա ուրիշն ստարանները, նոր շենքը, բակը ավելի լավն է։ Հին բաներին դաբեր են ուտել։ Ավելի բանյակի սինա։ Էրը վարժը։ Եվ ասում սա։ Եվ հա։ Դու խոս։ Չէ, ուզում դնա թերապոխել նոր դպրոց։ Ո՞վ ուզում դնա, ո՞վ ուզում դնա։ Այդ չէ։ Դե քեզ համար ստե բառը։ Դուի։ Ֆուտբոլի դաշտը տեսել ես ամդեր։ Մարզասրահը տեսել ես։ Այստեղ բասկետբոլի դա վոլեյբոլի դաշտը։ Հա։ Մենք նա չենք պատրաստ։ Որտե՞ղ։ Մենք նա։ Բանային դաշտը կարելի դառնա։ Այնտեղի նստարանները նոր։ Չնանցրանք են ինչ։ Դրան կարելի դառնա։ Մտածի միջև սեպտեմբեր մտածի։ Հանի սիրա։ Դասես։ Դա Չենք կարող կիսատպրած վիճակները, չեն ուզում որ տենց կիսատ տեսնեք, սյուր ուզում է հանում, որ ամնեշ տեղը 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 Դեր ավան դպրոց նոր պիտի գնաք, թե 10-րդ դասարանում ավան դպրոց, տեղա իսկ տեղափոխում են, բոլոր այդ տեղափոխում են, հա։ Ավան դպրոց կա դիարակինանդուրում, կոլեջ գնում է, իսկ ինչ վիճակում, հա։ Հա, ով ավան դպրոց գնալու, ով կոլեջ։ Ավան դպրոց, իսկ Ես զբոսաշրջություն։ Ես հաշվողություն։ Էլի երկնաձոր։ Հա, էլի երկնաձոր։ Շատ լավ։ Ես ձեր ավար դրոց։ Իսկ ինչ մասնագիտություն եք ներդրում ռեկրեատիվ։ Ես կեսեք մի խոսք։ Ես կեսակին։ Դու։ Ես հստակ չեմ գիտի։
Երաշխիքը։ Դուք եք հաստատում մեր արվեստների ավանդապրոցի պոտենցիալ շահավետ, բայց չեմ հասցնի ցավալ ձեզ ավանդապրոցը զինք։ Պոլիտեխնիկի ավանդապրոց, հա՞։ Չէ, արտադրական ձեզ։ Հետո դրոց ավանդելուց հետո։ Հավաք դպրոց հումանիտար լեզուն եք, հետո պոլիտեխնի։ Հա, Երևան։ Շատ լավ, դուք։ Ավաք դպրոց կենսաքիմիա։ Դուք։ Կենսաքիմիա։ Դուք։ Ավաք դպրոց իզմանը։ Դուք, հա, դուք, գիտենք արդեն ռուսկու։ Ավաք դպրոց հումանիտար լեզուն եք, հետո պոլիտեխնի արվեստների ավագ դպրոցը մեր հնդեղ տեղավիրի մոտ։ Ես ավագ դպրոցը զմատ։ Ավագ դպրոցը լեզում։ Կենսա քիմիա ավագ դպրոցը։ Ով ձեր կենսաբանության և քիմիայի ուսուցիչը։ Հա՞։ Իրենց դասակ։ Կենսա քիմիայի դասակ։ Ավագ դպրոց կենսա քիմիա։ Շատ լավ, շատ լավ, ձեր քիմիա և կենսաբանությունը նույն դասակարգիչն է դասակարգիչը։ Քիմիան դասակարգը կենսաբանությունը։ Շատ ճիշտ ընտրություն եք արել, այսինքն հոլորտ է ճիշտ ընտրություն, յուրաքանչյուր ձևերի, բայց կենսատեխնոլոգիաները հիմա շատ զարգանում են աշխարհում և շատ առաջնային տեղ զբաղեցնում են, մեր ծառայողը կարասպասում է, շատ ես ներդրումով կարտակուտ ծախսը հաստորեն եարտանորեն կրճատվոյում։
եւ մյուս ծառայությունների մասով էլ ամազային կենտրոնազարգան, որտեղ որ գնում են Երևան առաջապես հետազոտության համար։ Հիմնականում այնտեղ մնում են արդեն այլ ծառայություններ ստանալու, այստեղ արդեն չեն փորձում այդ փոստը, էլի կմնան այստեղ փոխվեն։ Այսինքն հիմա արդեն աղեցած է։ Ես էլ որ, բայց հիմա սա ամենաշատ հիմա օգտագործվող սարքերն են։ Կատենենը առանց ինչի արդեն բժշկական կենտրոնն ու կարծես չես կարող էլի պատկերացնել, դարձել է արդեն անհրաժեշտություն կարելի ասել։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։